Prima pauză, Han. Pas, pas. Panza Khan, հիմա երեք այնօր աստիկ վաղը կրնի, երեք աստիկ այսօր կրնի, այսօր ասում եք երեք չի եղել։ Բամարտիկ պետք է իրանց հարցերի պատասխան իմ եմ առաջարկում եք միջև դեկտեմբերի 31-ը սպասեմ, վերջում էլ ասեք չեղա։ Բայց ձեզ զանգում ազգային ժողովի պատգամավոր ինֆորմացիա ի՞նչ նշանակում ամենօրյա ռեժիմով, չեմ կարա ինֆորմա։ Պետք ընդնի ամեն ժամյա ռեժիմով էլ պետք է ինֆորմացիա տաք, այդ ի՞նչ նշանակում։ Բայց ձեր գործի անունն ի՞նչ է կներեք, հա, պետք ընդնի ամեն ժամը էլ պետք ինֆորմացիա տաք, բայց ի՞նչ խաթել։ Այ միշտ էլ դենց խաթել, այ միշտ։ Քոլսի խաթելն է իրանց գործի անունը։ Քոլսի նոր մասա է ազատվել։ Հիմա ասում որ հայտարարությունը 3 Ես ամենօրյա։ Պետք է ամենօր գզանգի չէ։